մայրա քաղաքում հաճախակի են դարձել աղբամաններն այրելու եւ վնասելու դեպքերը։ Առելի մեծ քանակի այրվեց, մոտ 100-110-ի կարգի, այս պայն մենք 500-ից ավել վնասված աղբամաններ ունենք արդեն։ Վնասվում է մեր տարբեր քաղաքացիների կողմից տեղաշարժելու արդյունքում, վրայից պայստամասերի ապամոնտաժելու։ Հարման պրոցեսը հիմնականում կայանում է չանգցրած սիգարետների նետումից, ինչպես նաև տարբեր կազմակերպությունների տարբեր կառույցներ, իրանց այդ խորվածանոցներ, այսպես ասած, իրանց ամբողջությամբ չմարած այդ ածուխը նույնպես նետում են աղբամանների մեջ։ Մեկ աղբամանի ձեռքբերման համար Երևանի քաղաքապետարանը մոտ 90,000 դրամ է ծախսում, բայց որոշ քաղաքացիների անփույթ վերաբերմունքի հետևանքով նման արդյունք են ունենում։ Աղբամանների փոխարինման գործընթացը Երևանի քաղաքապետարանը սկսել է 2019 թվականից։ Մայրաքաղաքի վարչական շրջաններում արդեն շուրջ 8,900 նոր աղբաման կա տեղադրված։ Հին սանիտեկի աղբամանները փուլ առ փուլ փոխանվել են նոր ձեռքբերված աղբամաններով, եւ մենք հասել ենք այն կետի, որ բոլոր անհրաժեշտ վայրերում ծածկույթը այս պայմանությամբ արդեն փակված է, եւ կարելի համարել, որ աղբամանների տեղադրման պրոցեսը ավարտվել է։ Մոտ 4,000 նոր աղբամաններ ունենք մենք ռեզերվում, դրանց նրանք նախատեսված են նաեւ այս որ մենք աղբախցերի պրոցեսի հիմա որ գնում է թաղապետարանը, աղբախցերը փակում են, սրանք գնում են իրենց տեղը, եւ այս դեպքեր լինում են, որ այլ ունեն աղբամաններ, այս ռեզերվը փոխարինում են, բայց այս ռեզերվն էլ է սահմանափակ։ Երևանի քաղաքապետանը զգուշացնում է, որ համայնքային գույքը վնասելու յուրաքանչյուր դեպքով դիմելու է ոստիկանություն, եւ հետեւողական է լինելու, որ համայնքային գույքը վնասողները ենթարկվեն պատասխանատվության։ Դիմում ենք ոստիկանություն եւ քրեական գործի շրջանակներում այդ աղբամանների գումարը բռնագանձելու ուղղությամբ աշխատանքներ իրականում, եւ հայտնաբերում ենք, թե ով է այդ արյունա պրոցեսը իրականացնել։ Դա համար ես լրացուցիչ անգամ կխնդրեմ, որպեսզի նմանատիպ գործառույթներից մեր բնակիչները հեռու մնան։ Մայրաքաղաքում հաճախ կարելի է հանդիպել նաեւ բաց թափքով շինանյութ տեղափոխող բեռնատարների, արդյունքում ունենում ենք այսպիսի պատկեր։ Ես այստեղ տրակտորով հավաքում եմ, հողի զանգվածը, նայեք, ասենք էս հողի զանգվածը դժվար էլ ինչ-որ մի տեղից գա, սա մեքենա էս թափվել է, էլի անպետությունն ավարորդի, հիպած էլի մենք մաքրում ենք, այսինքն էս հատվածում, այստեղ մի ժամ գնաց, մի ժամում կարանք ևս երկու փողոց մաքրեին քաղաքում, և ասենք ավելի լավ, ավելի մաքուր պատկեր ունենայ։ Քաղաքի մաքրության գործընթացը տապալած մասնավոր օպերատորի ձախողումից հետո նորաստեղ ցամայնքային հիմնարկի աշխատակազմից մեծ ջանք պահանջվեց։ Համալրվող ռեսուրսներով արտակարգ պայմաններում քաղաքը աղբից մաքրելու գործը հունի մեջ գցելու համար։ Գրանցած այս արդյունքները պահպանելու եւ քաղաքն առավել մաքուր տեսնելու հարցում, սակայն անչափ կարեւոր է յուրաքանչյուրի հոգատար վերաբերմունքը մայրաքաղաքի ու քաղաքային գույքի հանդեպ։